Վիժի թղթով մի հատ պատգամավոր ունեն այս ԿՊ-ում, տենց հայացքից էլ երևում էր, որ էսի շիզոֆրենիկ է, Նարեկ Գրիգորյանն է սրա անունը, էսի անընդհատ ինչ որ անպատասխանատու հիմար բաներ է խոսում, ինչ որ տենց վատ տոնայնությամբ, ու վերջերս Ֆակտորի հետ հարցազրույցում ասել էր, որ եթե որևէ մեկ իրեն ցույց տա գոնե մեկ բարերարության դեպք Սամվել Կարապետյանի կողմից իրականացված Գեղարքունիքի մարզում, ապա ինքը խոսք է տալիս 8 անգամ ներողություն խնդրել Սամվել Կարապետյանից։ Ուրեմն մարդիկ չեն զլացել, գտել են, որ Գեղարքունիքի մարզպետը Կարեն Սարգսյան անունով, էլի պիտի կարդանք ով է ինչա, որտեվ այդ մարզպետը իր ասում, էլի գրի մարզպետ։ Այդ է իր ասում։ Հա, Կարեն Սարգսյան անունով Գեղարքունիքի մարզպետը, որը ենթադրում եմ ԿՊ-ական է, ուրեմն 22 թվականի Սոտքի դեպքերից հետո ուրեմն վերականգնողական աշխատանքները ներկայացնելու ընթացքում վիդեոյով, այդ վիդեոն կա համացանցում, ներկայացնում է եւ պատմում, որ Սամվել Կարապետյանի միջոցներով 147 տան տանիքները վերականգնվել են։